Բարի լույս բոլորիդ, սիրելիներս, նայեք նորից ինչ ձյուն եկավ, նորից ծածկեց ամեն ինչ։ Առավոտ շուտ ա մեզ մոտ, նայեք ինչ ձյուն ա եկել։ Ծածկել ա ծառ ու թուփ, գետին, ամեն ինչ ծածկել ա նորից։ Այսպես։ Պատրաստվենք, երեխաներին Սոնայից տանենք դպրոց, Հովուլից մանկապարտեզ։ Ասի ցույց տամ, չգիտեմ երևում ա կադրից, թե չէ, նայեք, ինքը գալիս ա մանր, ուժեղ, էլի գալիս ա, չէ, չի երևում կադրում։ Այսպես, բարի լույս, բարի օր, անփորձանք օր բոլորիդ։ Այսպես կմիանամ հետո։ Նայեք, էլ եկավ, հələ ոչ տեսնում եք, կադրը ցույց չի տալիս, նայ, այս հենց բայ տեսնեմ կերևա, փոխանցի, արագ-արագ էլի գալիս ա շատ ուժեղ։ Հավես, ձմեռ ա նորից։ Չնայած ձմեռ ա, բայց դե արդեն տաքացել էր։ Մտածում էինք, էլ չի գա, գարունը բացվում ա մանրից, էլ այնտեղ լավ դրել է սենց հավեսով ու գալիս ա։ Ուզում եմ ցույց տամ, տեսնեք ոնց ա ուժեղ, բայց չի երևում, չէ, ինքը ինչ ուժեղ ա գալիս։ Թաքնված տեսախցիկը, բարև ձեզ։ Էս ինչ լավ գործի եք։ Չէ, չէ, չգնաս, հով։ Սոնան գնում ա։ Սոնայի դասերը շուտ ա սկսվում, 8:30 սկսվում ա։ Հələ նայեք, ձյունը։ Հələ արի էս կողմ։ Տես, պապան մաքրում ա։ Քաշի գլուխը ծածկի, հով։ Ինչ ընկավ ձեռքիդ։ Արի էս կողմ, արի մի քիչ մտիներ։ Ոյ, ընկել էիր, տեսար։ Ով ջան, սղացիր։ Յո, յո, սիրունու։ Ընկա։ Սոնը գնում ա, Սոնին հաջող արա, Սոնը չի նայում։ Բարի երեկո, իմ շատ սիրելի հետևորդներ ջան։ Ինչպե՞ս եք։ Հուսով եմ, որ բոլորդ շատ լավ եք։ Ես նույնպես շատ լավ եմ և ողջունում եմ բոլորիդ։ Մեզ մոտ արդեն երեկո ա, ուշ ժամ ա։ Այսօր առավոտյան մեր մոտ ձյուն եկավ, լավ, առատ ձյուն դրեց, այն որ չէինք սպասում ոչ մեկս, քանի որ մտածում ենք արդեն օրերը տաքանում ա ու գարունը մոտեցել ա, բայց շատ հավես, գեղեցիկ, սիրուն ձյուն եկավ ու հալվեց քիչ-քիչ։ Հիմա նորից մանր-մանր գալիս ա, մեզ մոտ արդեն ուշ ժամ ա, երեխաներիս վերցրել եմ, եկել ենք տուն։ Վերջին վլոգում ասեցի, որ կպատրաստեմ մեր մանկության պեսոկով պեչենիները, սակայն ժամանակի առումով չտեղավորվեցի, և հիմա վերջին վլոգը, որ տեղադրում եմ ալիքում, դրա հաջորդ օրն ա լինելու վլոգը, և այսպես պատրաստելու ենք մեր և ձեր բոլորի շատ ծանոթ, շատ սիրելի, շատ պարզ ու հասարակ, բայց միևնույն ժամանակ մեզ քաղցր հուշեր պարգևող թխվածքաբլիթները, մեր մանկության պեսոկով պեչենիները։ Սիրելիներս, շնորհակալ եմ բոլորիցդ շատ, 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 ինչքան ասեմ, չեմ հոգնելու։ Շնորհակալ եմ, նոր հետևորդներ ունեմ միացած իրենց, ովքեր միացել են իմ ալիքին, ովքեր որ օգնում են, որ մենք այսպես արագ-արագ հասնենք իմ 1000 բաժանորդին։ Շատ քիչ ա մնացել, դրա համար խնդրում եմ, որ ասենց ակտիվ տեմպերով օգնեք ինձ, որ հասնենք մենք իմ 1000 բաժանորդին։ Շնորհակալ եմ բոլորիցդ շատ, սրտիկներս։ Ովքեր որ նոր են եկել, բարի գալուստ իմ, մեր ընկերների շարքերը, ովքեր որ շատ լավն են, շատ դրական են, հուսով եմ բոլոր ինձ միացողները այդքան լավն են լինելու միշտ։ եկեք, ովքեր որ լավն են, բարի են, ովքեր որ կսիրեն մեզ, մեր ընտանիքը, մեր առօրյա վլոգները։ Ում էլ որ հաճելի չի լինի, թող ուղղակի լուռ թողնի ու հեռանա, քանի որ ես իմ ալիքը չեմ ուզում լցվեն շատ-շատ հազարավոր մարդկանցով, բայց բացասական մարդկանցով, թող քիչ եւ որակով լինենք բոլորս։ Դա էլ ժամանակը, ընթացքը ցույց կտա։ Դե ինչ, ես այստեղ պատրաստել եմ բոլոր բաղադրիչները, ինչ էր ա գնալու մեզ, շատ հասարակ ա, շատ պարզ ա, բայց ես էլ կկիսվեմ իմ պատրաստման տարբերակով։ Եկեք ես, այսպես ասեմ, հավաքեմ իմ մազերը, քանի որ գտնվում եմ խոհանոցում, ու անցնենք գործի, սիրելիներս։ Տեսախցիկը շրջեմ, որպեսզի ցույց տամ բաղադրիչները ու հետո պատրաստման ընթացքը։ Ու անպայման կկիսվեմ, դե իհարկե, արդյունքով։ Գնացինք, բոլորիս, ձեզ բարի դիտում, ինձ էլ հաջողություն, որ լավ ստացվի։ Վաղուց չեմ պատրաստել, բայց նենց չի, որ չի ստացվելու։ Առայժմ։ Բարև ձեզ։ Ինչ պետք է ասես։ Բարև ձեզ, հետերամ, ո՞նց ես։ Ապրիմ, Բալեն, ինքը պատրաստ, կազմ պատրաստ եմ, որ ասում ա, նստել սպասում ա, որ ձեզ բարևի, ասում ա, մամա, միացրա, բարևեմ, բարևեցիր, հա՞, քո ուզած ձևով, դե պաչիկ ու սրտիկ է ուղղակի անցնենք մեր գործերին։ Ապրի իմ տղեն, շատ ապրես, արևս։ Ապրի հովուլես։ Հիմա մենք կներկայացնենք մեր բաղադրիչները, ուրեմն մեզ անհրաժեշտ է Հեսա կգա Սոնան։ Մեզ այստեղ նախապես մաղված ալյուր, համարյա 450-ից 500 գրամ ալյուր է մեզ անհրաժեշտ։ Անհրաժեշտ է շաքարավազ, ես այստեղ լցրել եմ 225-ի կարգի տենց շաքարավազ, սա թաթախելու համար։ Կարակ թաթախեք պեսոկի մեջ, կարակ ուղղակի ձու անեք դնեք, ով ոնց ցանկանում է։ 100 միլի բուսայուղ, 150 Սպաս։ Սպաս, ոյ, կաթած, մածուն, 150 գրամ մածուն, երկու ձու, այստեղ արդեն դրել եմ մեկ թեյի գտալ սոդա և մեկ թեյի գտալ վանիլին։ Հովուլը գիտեք, թե ասում սպաս, ինքը սմետանին, մածունին, ամեն ինչին ասում է սպաս։ Դե ինչ, հովս, սկսենք պատրաստել, կոտրենք ձուն։ Կգա հեսա Սոնան, արևս։ Ես եմ անելու։ Խառնես։ Հա։ Հա, կտամ կխառնես։ Վախեցա՞ր, վախեցա։ Ինչ եք անում։ Հենա, եկավ Սոնա, սպասի, սպասի։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Բարև իմ աղջիկ։ Լավ են բոլորն էլ, ապրես, դուք ո՞նց եք։ Դե խառնի լավ։ Ով ուզում է խառնի։ Հա, ուզում է ինձ օգնի։ Բայց սենց շատ երկար ա լինելու, գիտես վլոգը։ Հա, Հով ջան, դու գիտես, որ այսպես շատ ա երկարելու վլոգը։ Դե դու թումաման էլ Դե վсё, հիմա տուր ես անեմ, հաջորդը կտամ էլի։ Ահա։ Տուր։ Հա, հիմա մաման շակ ապրես։ Շատ ապրես։ Շաքարավազը լցնենք։ Այո, ես եմ անելու։ Մի հատ մաման անի հեշտացնի քո գործը, որ այսպես Նա տալու ես է։ անեմ։ Հա, Նա ես։ հա, անպայման տալու է։ Նա ես։ Հա, այսպես խառնի մամայի հետ։ Էս բերել պիտի անեմ։ Ուզես օգնեմ քեզ։ Չէ, բալ ես, դրա մեջ թաթախելու են դա չինիները։ Վաղուց չեմ պատրաստել, մոռացել ես, չէ՞, Սոն ջան։ Պեսոկով պեչենիները հիշում ես։ Թե չէ։ Հիշեցի, հա։ Ահա, հիմա տուր մամային, որպեսզի արագ-արագ անեմ։ Սպասի, սպասի, լցնում ենք։ Ես եմ։ Արի իրար լցնում։ Այդ գիտես ով իշն է։ Հա։ Բուսայուղը։ Բուսայուղը։ Ես անեմ։ Այսպես, սա բուսայուղը, խառնի տղես։ Ապրին բալեն։ Տուր դե մաման արագանի։ Ով արագն է մեր։ Կայնի, սպասի, սպասի։ Ես եմ Ուրեմն, անելու։ Արի լցնենք վանիլինը։ Այո։ Էս էր։ Մի ճաշի Չէ, գտալ։ սպասի։ Սոդան թողնում ենք։ Չէ, բալ ես, թեյ գտալ։ Թեյ գտալ։ Նա ճաշի գտալ։ Խառնի։ Ծանր է, ծանր է, դժվար է իմ տղու համար։ Դե տուր մամային։ Ապես շատ։ Հիմա այո, ավելացնենք մածունը։ Հա՞։ Ես։ Դու ավելացնես։ Սոնա ջան, մի հատ բալես, այն երկար ոչ քթալներից կտաս բալես։ Ես եմ ուզում բանալ։ Ես։ Տենց է ձևը։ Ապրես, հիմա։ Կսպասես տղես։ Հələ նայ, հա, հեսա փրփրելու է։ Նայ հիմա փրփուրա լինելու սպաս, ասում է, եւ մեզ պետք է սպաս։ Սպաս։ Էս հիմա մածուն է, չէ՞։ Օպա, այո։ Ինքը եւ մածունը, եւ սմետանը ասում է սպաս։ Ասել եմ արդեն։ Հե, օպա։ Տեսա՞ր։ Հիմա կտա, մի րոպե սպասի տղես։ Ես եմ անում։ Այ, հո։ Դե սպասի։ Դու ինչ անհամբեր ես տղես։ Կսպասես մաման մաքրի նոր։ Այ, սպասի, կթափվի սեղանին։ Սպասի։ Թող այս ինձ կողքերով մաքրենք։ Ալյուրը մի խառնելուց հետո ավելացնենք։ Քիչ-քիչ կանենք, գալես, հա, որ խմորը հասկանանք ինչքան է լինում։ Հաճկաչափով էլի։ Մոտավոր այդքան եմ ասել, բայց արա եւ քիչ կամ շատ լինի մի պոչուշ ես։ Ես փեթուր եմ անում։ Այլուրը, սիրելիներս, կարող եք այն որ սենց չափ չվերցնել, քանի որ, այսինքն չափ չվերցնել ինչի համար, նայեք, մածունի, եթե մածուն չունեք, կարող եք կեֆիրով անել։ Դե այլուրն էլ կվերցնի արդեն խտությունը մածունի կամ կեֆիրի։ Դե արա։ Փեթուր եմ անում։ Փեթուր ես։ Այո։ Դե տուր։ Դե հիմա դու մաման ավելացնի։ Դե դուք հիմա վերջ անում ենք այլուրը ու, Ես եմ անում։ Ահա։ Ալյուրից։ Սպասի, չէ, հիմա Էդի արդեն հերթով ենք անում։ Ահա։ Գտալ բերեցի, որ ավելացնենք։ Մտեր ինձ տաս, հա։ Հա։ Այլուրը։ Մաման կխառնի, հետո նոր քեզ կտա, որ չթռնի այլուրը։ Հա։ Այս կողմեն կողմ։ Մամա, Ջանը։ թափ վերա։ Ոչինչ, բալես։ Ես կմաքրեմ հետո։ Հա, մածունը թափվե։ Ճիշտ ես ասում, չի պես։ Ոչինչ։ Դե հիմա արի դու խառնի, որ հետո ձեռքով եմ անելու, էլ չկարողանում։ Մամա ջան։ Դու էլ ապրես, իմ տղա։ Ծանր է։ Ծանր է, օգնեմ քեզ։ Հա։ Արի այսենց պտտի ձեռքդ, այսենց։ Այսենց։ Ապրես։ Հիմա արի էլի ալյուր ավելացնենք։ Այո։ Այո։ Իրար հետ անենք, բայց։ Հա, իրար հետ կանենք։ Որ ալյուրը չթռնի, հետո մենտո։ Հետո մենտո։ Մի րոպե մաման, էսի մի հատ բան ան։ Հեսա կխառնի։ Բռնի։ Հի, շատ ալատ են տանում։ Շատ ալատ են տանում։ Պեչենի ենք անում։ Պեչենի են տանում։ Մի փոքր սպասի, մաման, էս ինձ անի։ Ոչ, չէ, պետք է էլի, նայեք, ինքը մի քիչ, այսենց հələ ջրի կոտա, բայց պետք է պինդ լինի։ Ձեռքերին չկպչող խմոր ենք անում։ Ես էլ անեմ։ Ան արա արևս, արդեն որովհետև հեսա որ ավելացնենք, էլ չենք կարողանալու դրանով անենք։ Չէ, չէ, կթռցնես էս կողմ։ Շատ ալատ եմ անում ես։ Դե տուր մամային, արևս շատ ենք երկարացնում վլոգը, թող։ Թող իմ տղա։ Էսի ամբողջությամբ դատարկենք։ Ես էլ անեմ։ Դու ես անեմ։ Մեզ էլի ալյուր պետք կգա։ Դու ես անեմ։ Սպասի։ Դու անխառնի, ես գնամ մի փուչուրիկ էլ ալյուր ավելացնեմ, որովհետև Ես եմ։ տեսաք, մածունը ջրիկ էր ու ինձ շատ ալյուր պետք կգա, մի քիչ ավելի։ Դուք կնայեք արդեն ձեր աչքաչափին, խմորի խտությանը։ Վերցրու։ Դու խառնի, ես հիմա ալյուր մաղեմ գամ։ Գորգի վրա ենք լցնելու։ Սա խմորի համար նախատեսված գորգն է մեր բոլորիդ շատ ծանոթ, շատ հարմար։ Արդեն всё, բալես։ Էլ չես կարողանալու անես։ Տուր մամային, սա էլ որ հանկարծ որ բան լինի, սրանով խմորը խառնեմ ես, հարմար լինի։ Ես էլի ալյուր բերեցի։ Տեսնենք կարող անենք, թե արդեն ոչինչ, ձեռքով։ Բայց երևի թե բան, ձեռնոցներ կհագնեմ։ Ձեռնոցներ հագնեմ գամ, եթե արդեն ձեռքով պետք է հունցեմ խմորը։ Էլ չես կարա, բալես, տես արդեն պնդացավ, վсё, վերջ։ Պնդացրեցիր։ Պնդացրեցի, որ կարողանամ գնդիկներ անեմ ու պատրաստ եմ։ Թխելու ենք 180 աստիճանի նախապես տաքացրած ջեռոցում, մոտավորապես 30-ից 35 րոպե։ Կարող եք պատառաքաղով վրան ուզորներ անել, կարող եք կտրացած ձև տաք, բայց ես անելու եմ սովորական ուղղակի պեսոկի մեջ թաթախած։ Մի րոպե տղես, ձեռնոց հագնեմ գա։ Ահա, հագանք մեր Բարև ձեզ։ Ձեռնոցները ամեն միացնելուց բարևելու ես։ Նայ, մաման արդեն հանում է, կարաս գնաս դու։ Չես գնում։ Արոր ես իթե, տերորո։ Ես էլ լցնելու եմ։ Արոր է։ Հա։ Կլցնենք այնքան, մինչև որ երևում է։ Ահա, չի երևում, հովս։ Խառնենք։ Այո, լցնենք, խառնենք, որ շատ չլինի, աչքաչափով անենք, մինչև որ ստանանք ձեռքերին չկպչող խմոր։ Սանում դեթերով։ Հա ջան, Սանում։ ինչ անեմ։ Այդպես Պետք է ձեռքերով անենք, այո։ Էսի չի ցցեր, մա։ Եթե դատարկ եք ինչ-որ սեղանի վրա կլինի կամ գորգի վրա, կարող եք էլ ալյուր չօգտագործել, որպեսզի պեչենիները շատ այսպես կոպիտ ու ոնց են ասում, նենց բան չգա, ծանրոտ լինի։ Անպայման մի փոքրիկ արեք ձեթ ձեր ձեռքերը ու ծածկույթը ու վերջը, ալյուր էլ մի օգտագործեք։ Ինչը որ օգտագործում եք խմորի մեջ, այդքանը բավական է։ Ու, շատ ես անում։ Այո։ Հիմա ես կստանամ իմ խմորը պատրաստի վիճակում, դեռ պատրաստ չի։ Դեռ հունցումը։ Նայեք, հեսա քիչ-քիչ արդեն ձեռքերիս չի կպնում էլ։ Դե ձեռնոցներիս այս տարբերակով, բայց ամեն դեպքում։ Ինչ է անում։ Ինչ ես անում, հովուլ։ Ատե ինչ ես։ Ատե ես քշում։ Դե էդի մի քսի ես կոմենկով, որտեվ էդի մեր խմորինն է։ Մեզ պետք է դա։ Եղավ, արևս։ Երևում է։ Ովս դու դե որ կանգնել ես, խանգարում ես։ Սկովը չի ուզում գնա։ Չէ, տղես, քսի, դե ես էսի խմոր եմ անելու։ Չես ուզում գնաս Զունայի հետ, խաղա։ Մուլտիկ նայ, մի բան արա։ Չես ուզում։ Դե լավ, որ չես ուզում, չես ուզում։ Մնա։ Ոյ, ինչ լավ խմոր ստացվեց։ Ես եմ ուզում թերაფարում։ Չէ, չէ, այս մեկը չեմ թողելու, Հով ջան, խնդրում եմ, ինձի գործ մի բացի, շատ ուշ է, ես հələ պետք է ուրիշ անելիքներ էլ ունեմ։ Դու այն օրը ինձ այլուրի մեջ, այստեղ, այսինքն քեզ, լողացրեցիր այլուրի մեջ, չի կարելի։ Վերջ։ Արդեն պատրաստ է, վերջ։ Խմորս պատրաստ է։ Ես հիմա մի փոքրիկ ձեթ կանեմ, նայեք, ինչ փափուկ, նայեք, ինչ լավ խմոր ստացվեց։ Մի փոքրիկ ձեթ եմ անում ու ընդհանրապես էլ չի կպնում ձեռքերիս։ Այսպես նայեք։ Չի, չի մամ։ Չէ, այլևս չեմ գցելու, մի պուճուրիկ ձեթ լցնեմ գորգի վրա։ Տոտի վրա ձեթ ես անում։ Այո, ինչքան հունցեք կհունցվի, ինչքան խաղաք հետո, այդքան հավես խմոր է ստացվելու։ Բարև ձեզ։ Մի փոքրիկ Բուսայուղ անենք։ Բուսայուղ։ Հա, շատ չանենք, բայց անենք։ Ահա։ Բուսայուղ։ Այո, բուսայուղ։ Այնպես տարածենք։ Բուսայուղ։ Այս ցանենք մեր խմորը։ Դի։ Օխ, ինչ ընտիր։ Հեսա դնեմ տղես, ինչ ընտիր խմոր ստացվեց, այսեց։ Վերջ։ Մեկ։ Ապրես։ Վերջ։ Ապրի մամա։ Հա։ Ապրի մամա։ Օհո։ Տեխտացված։ Ինչ արես։ Էնի։ Չէ՞։ Ոչ, չի կեղտոտվել։ Ոնց անենք, որ երևա։ Պետք է մի խոճորիկ այսենց քաշենք այս կողմ բերենք մեր։ Ցաված, բեր ոտքդ էս կողմ։ Մի մտցիր այդ արանքը, պարին ես կպնում, դրա համար էլ ցավում է։ Ինչ հով էս խմորը։ Խաղում եմ մամա խմորի հետ։ Հիմա եկեք գնդիկների բաժանեմ։ Այո։ Մի հատ սա սրբեմ, հոգուլը։ Քսեցիր էս կողմ, էն կողմ չհասցրեցի, տեսնեմ։ Չես քսել։ Մի հատ ամեն դեպքում մաքրեմ։ Եկեք, ինչ չափի անենք, որ ասենց երևի թե։ Ես եմ ուզում անեմ։ Չէ, արևս, խնդրում եմ, մաման ասում է, չէ, քեզ որ չի կարելի, արդեն սա ձեթոտ խմոր է։ Հիմա ես այսպես գնդերի կբաժանեմ, կթաթախեմ պեսոկի մեջ ու կտեղափոխեմ միանգամից թավայի մեջ։ Թավայի տակը դրել եմ կալկա։ Արի այսենց կիսենք խմորը։ Ով ջան, բալես իմ ձեռքերը ձեթոտ է, էլ կամերան չեմ կարողանում տեղաշարժեմ, մեր հետևորդներին էլ չի երևում։ Աշխատեմ ցույց տամ։ Ձենա դարի որն է տարում է։ Չէ, դա ուրիշ ձայն է, դրսից է։ Հա։ Դեն չի դարի տան մեջ։ Չէ՞։ Ոչ։ Չես անում։ Գնդիկներ եմ անում, ինչ եմ անում։ Հա։ Ես պեչինի սերում եմ որ ուտեր։ Ուտելու ես, բայց։ Այո։ Հələ տեսնենք։ Բոլորը սպասելու են, տեսնեն համով եղել է, քեզ հարցնելու են։ Համով եղել է, թե չէ։ Ահա, անջատեմ ես, շարունակեմ անել, հետո էլի կմիանամ։ Այո, դե անջատեմ։ Որպեսզի շատ երկար չձգվի վլոգը։ Անջատեմ հով։ Լավ, արևս։ Հաջող։ Առայժմ։ Երևում ես, հեյնա երևում ես, այ չարաճճի։ Ջոն։ Ես ասում տենց բաներ։ Եմ ասում տենց բաներ, խելոք ես դու, չասեմ չէ, քեզ չարաճճի։ Չասեմ չէ։ Դու շատ Անաչի մեջ։ Դու շատ խելոք ես, չէ, հովս։ Ես վերջացրեցի։ Տարե, տարե, ինչ է։ Մի արա, արևս։ Շարներ։ Արա։ Ինչն է շարը, տղես։ Այդ տարուր է։ Ոչ։ Արա, պեչինը։ Պեչինը անեմ։ Այո։ Ես կանեմ իմ տեղը։ Այսպես։ Այսպես, հիմա թաթախենք։ Թաթախենք։ Սինի դնենք այստեղ։ Հիմա այնտեղ թախտախում են, նենեն չափ մենք։ Այսա։ Թախտի, թախտաթի։ Թախտաթի։ Այ հոգուլ։ Այն այսենց անենք։ Չես անում աղ։ Այ, գիտեմ, թե ցույց եմ տալիս։ Այսենց, պես ու կթաթախում ենք ու վերջ։ Գնանք։ Եթե կուզեք շատ լինի, դե պարզ է, բաղադրիչները կրկնապատկեք, որ ավելի շատ ստացվի։ Այսպես։ Արագ, վրա կանենք, թող պատրաստվի, չէ՞ Հով ջան։ Չէ՞ Հովս։ Արագ կպատրաստվի։ Մենք ընդմիջում կանենք։ Շուշուտ արա։ Արարս։ Դու շտապում ես, ուզում ես արագ լինի։ Հա։ Հա, մենք էլ քեզ։ Արագ լինելու է իմ տղա։ Արագ, արագ, իմ բալի։ Պեչիկները լինելու է։ Դե, Հովս։ Մամա, մատեսուրա։ Այ, Հովլի ձեռքեր կորել է։ Մեկ այ ոնց հասկացա, մի անգամով չենք վերջացնելու։ Հեսա կտամ։ Մի րոպե, ես գոնե այս մեկը ավարտամ։ Կասի, հեսա կրծանում եմ անջատը։ Երևում։ Վերջ։ Հով ջան, սպասի, սա տեղավորում ցույց տալ, կտամ քեզ, արևս։ Ստեղ մեզ քիչ մնաց։ Քիչ մնաց։ Այսենց։ Ոյ, առաջ եկավ։ Կասկած առաջ եկավ։ Ես ընկնում էի, մամա։ Այսենց։ Տեղափոխենք ջեռոցը, ինչպես ասեցի, նախապես 180 աստիճանի տակ տաքացրած, եփվում է մոտավորապես մի 30-35 րոպե։ Մատե տորը ուրա, մամա։ Բաշ տեղավորեմ։ Մատե ուրա։ Արդեն պատրաստ վիճակում ձեզ ցույց կտամ։ Մատե ուրա։ Ահա և մեր պեչենիների, մեր թխվածքաբլիթների վերջնական տեսքը, ինչպես տեսնում եք, շատ գեղեցիկ, շատ ախորժելի, շատ համեղ ա ստացվել, բա բույրը, որ չեմ կարող այսպես ձեզ փոխանցել, սիրելիներս։ Սիրուն է Հովս։ Հեսա մենք էլ անուշ կանենք, կվայելենք։ Այսպես, սիրելիներս, պատրաստեք, հիշեք ձեր մանկության համն ու հոտը, վայելեք, անուշ արեք բոլորիդ։ Լավ օրվա ավարտ եմ ցանկանում բոլորիդ, շատ-շատ սիրում եմ ու ուղարկում եմ իմ պաչիկները։ Սա էլ մեր վերջնական այսենց գեղեցկությունը։ Սիրելիներս, ես էլ այսպես դեմքով մի հատ վերջին անգամ այսօրվա վլոգի վերջին անգամ նկարեմ։ Նայեք, այսենց գույնը, տեսքը ավելի լավ ա երևում, այնպես գույնը մի փոքրիկ տեսախցիկը մուգ էր ցույց տալիս, բայց ինքը այնքան իսկական ոսկեգույն, այսպես համեղ, ախորժելի տեսք ունի։ Եկեք սուրճ խմենք միասին։ Տեսնում եք ինչ լավ ա ստացվել։ Փորձեք անպայման, իմ բաղադրատոմսով փորձեք։ Հյուրասիրեմ բոլորիդ էկրանից այն կողմ։ Եկեք մի հատ էլ կիսեմ մեջից ցույց տամ, մեջը ինչ ձև ա ստացվել։ Ու ես ձեզ հաջողություն մաղթեմ այս վլոգով, այսօրվա այս փոքրիկ տեսանյութով։ Սիրում եմ շատ բոլորիդ, պաչիկներ եմ ուղարկում բոլորիդ, շատ-շատ։ Ես էլ հիմա երևի թե առանց ձեզ սուրճս կվայելեմ, մի քիչ կհանգստանամ։ Այսպես, պատրաստեք սիրով, սիրելիներս, շատ-շատ սիրում եմ բոլորիդ, լավ օրվա ավարտ եմ մաղթում, քանի որ մեզ մոտ էլ արդեն օրը մոտենում ա իրա տրամաբանական ավարտին, մեր անելիքներով, մեր ամեն ինչով։ Այսպես, սա էլ մեր թխվածքաբլիթները։ Եկեք կիսեմ ցույց տամ։ Այսենց։ Եկեք այսպես։ Նայեք։ Նայեք ինչ ընտիր ա ստացվել։ Շատ ընտիր ա ստացվել, փափուկ, փափուկ, էս վրայի կեղևը հիշում եք, չէ, որ ինքը այսենց հավես խրխրտան, դե ներսում արդեն փափուկ ա, շատ չեմ ուզում իրեն բան անեմ, որ տաք ա, չկպնի խմորը իրար, թողենք սառչի ու օй հոտը ու վայելենք։ Պակա-պակա, կհանդիպենք հաջորդ վլոգում։